Այս տեսանյութը գիշերը վարկաների ընթացքում ցնցել է համացանցը։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ իմ ընկերներ, կներեք ես ֆիզիկապես տենց ի վիճակի չէի բոլոր հարցերին պատասխանելու, դրա համար էլ որոշեցի անեմ ես եթերը, այստեղ ուղղակի խոսք ու պատասխանները շատ են, ու դրա համար էլ այսօր մենք խաղում ենք այն ինչ ունենք։ Մարդիկ ինչ-որ մեղավորներ են ման գալիս, մարդիկ ինչ-որ սենց տվայտության մեջ են, ինչ ենք ուզում։ Մի ժողովուրդ եթե նախընտրում է դիմակը, ոչ թե զենքը, խաղում ենք արդյունքը, ինչ ենք ուզում այս դեգեներատացված հասարակությունից, որ ամեն ինչը, ամեն հարցը, ինչ-որ մի ասենց պատմություն սարքած, ու բոլորը ճիշտ են։ Գիտեք ինչ, ես մի հատ բան եմ ուզում ասեմ, սկսենք ամենաառաջինը։ Հայաստանի Հանրապետությունն ունեցել է 4 ղեկավար, 4-ի գործոնն էլ էս ամեն ինչի մեջ կա։ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, երբ որ այն թաղերում պպզած քուչի լավ տղեկը ՀՀՇ-ի անվան տակ հարցեր էին լուծում, ձևավորում էր ասֆալտի ֆիդայինների ինչ-որ մի կույտ, նրանք թելադրում էին իրական կռվող ֆիդայիններին, հետո գալիս էին ծառնում էին, պատերի տակ ծավարած ժողովուրդ կոչեցյալի, մեկին բրինձ էին տալիս, մեկին ձեթ էին տալիս, մեկին չգիտեմ ինչ էին տալիս ու դրա համար անում են իրանց սև գործը ՀՀՇ-ի ժամանակ։ Ու ազգը հանդուրժում էր։ Ազգը երբ որ հանդուրժում էր, մենք չենք մտածում, որ ասենք խոսքի, դա ունենալու է ծանր հետևանք։ Հետո սկսվեց նոր դարաշրջան, նոր նախագահ, նոր սկզբունքներ, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ պետության տնտեսությունը բարձր էր, բանակը տարածաշրջանում ամենամարտունակն էր, բայց ոչ մեկ չխոսաց, որ դրա դարաշրջանում էլ ամենամեծ թալանի, ասենք, այն երևակայությունները, որ մարդիկ հիմա ունեն իրանց գլխներում, սկսվեց թալանը, սկսվեց իմը, մենաշնորը, ինչ ենք ուզում բա, եթե մի մարդ գողացել է սեփական բանակից, իրեն պահող բանակից, այսօր արդյունքը քաղում ենք մենք, այսօր արդյունքը քաղում ենք նրանով, որ մենք այսօր ինքներս մեր անտարբերությամբ նպաստում ենք բոլոր օտար երկրյա գործակալներին։ Նրանից հետո Սերժ Սարգսյան, բանակի մարտունակությունը բարձր է, հաղթած ենք եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց մեկը չեղավ ասի, որ այդ գնդի հրամանատարները, որոնք այդ էլ արդեն հարցական չէր, ինչ ձև էին դառնում գնդի հրամանատար, ինչքան էր ստավկեն գնդի կորպուսի դիվիզիայի հրամանատար դառնալու, փակվում էին լրիվ։ Մեկը չեղավ ասի, ավելի լավ կա զբաղվենք մեր զորքով, զորքի մարտունակությունը ցույց տանք ոչ թե թղթի վրա էլ իրականում։ Երբ որ գալիս էին ստուգողները, գնդի հրամանատարը մի հատ լավ հաց էր գցում ճանապարհ դնում, որ գունդը 3 ստանար։ Ծանոթի միջոցով սենց խառնելով դե լավ մերնա, մի բան գրեք թող գնա, որ տանենք ներկայացնենք։ Էդ էր չէ լրիվ ամեն ինչը։ Ու դրա համար էլ հարգելիներս խաղում ենք այդ արդյունքը։ Ոչ մեկ զորքի մարտունակությունը չէր բանանում հետևում։ Հələ մի վարքյան կներեք, հեսա մոտ կանամ։ Կներեք հարգելիներս,
Այդ ժամանակ, երբ որ ասենք գալիս էին ստուգումների մարտունակությունը, ասում եմ, իրոք հաշվի չէր առնում, 4 իշխանության հետ տարիներկու էլ ծառայել եմ, տարբեր ժամանակահատվածներում։ Այդ ժամանակ պետք չէր, հաղթած ենք եւ այլն եւ այլն։ Իսկ այդ ժամանակ թուրքը պատրաստվում էր լուրջ, երբ որ թուրքը մի բան ասում էր, ասենք լուրջ, մենք բոլորս ծիծաղում ենք։ Հիմա էլ բոլորը դավաճան են, Նիկոլ Փաշինյանն էլ աշխարհի հրեշտակն է։ Ոչ, ինքն էլ ունի իր մեղքի բաժինը, որովհետև այն ժամանակահատվածում, երբ որ զինվորականը մտավ քաղաքականության մեջ, զինվորական մարդը, երբ որ սկսեց կատարել քաղաքական գործիչների քմհաճույքները, այդ ժամանակ արդեն երևում էր այս պետության վերջը։ Ինչ ապագայից եք խոսում, ինչ ապագա, ինչ սենց, ինչ նենց։ Այսօր սյունեցիները բողոքում են։ Սյունիքի 10%-ն է մենակ հասկանում իրադրությունը լուրջ, 90%-ը չգիտակցում, թե իրանց գլխին ինչ է գալու։ Ու այն գիտակից տղեկ այսօր Սյունիքում, ովքեր որ հասկանում են ինչ է լինելու, Թուրքիի հետ քիրվայություն չեն կարալ անել ու դրա համար ձայն են բարձրացնում, սարքում են ինչ որ կլանի մասնակից եւ այլն եւ այլն։ Ես չեմ ասում սուրբ են բոլորը, սենց, չէ, չկա տես բան, ոչ մեկ էլ սուրբ չի։ Թուրքին պետք է ատամ ցույց տալ։ Ուժին ուժով պիտի պատասխանել։ Կզած հայը չի կարա ոչ մի բան պատասխանի։ Ելակով պահված բանակը նա մարտունակ չի։ Այսօր ամեն մի զինվորի գրպանի մեջ 8 թեժ գծի համար կա։ Սպան մի փոքր տոնը բարձրացնում է, որ պետքա պահվի դիսցիպլինա։ Պետքա ամեն ինչ ասենք խոսքի ճիշտ հիմքերի վրա լինի։ Սպային բռնում տանում դատում են։ Եվ դրանով զինվորը մատնում է անգործության, որովհետև ինքը գիտի, այ ալիբին, այսենց ջեբը դրած է, թեժ գծերի համարները ջեբը դրած է։ Ով է տեսես զինված մարդուն գան տփելով լարեն դիրքից։ Այդ նույն զենքը քո ձեռը չկա։ Սկսենք ամենաառաջինը նենց։ Այդ հարգելի ստուգողներ, այդ որ բարձանում եք դիրքեր, հարցնում եք դիտորդի պարտականությունը, ժամապահի պարտականությունը։ Ունդեղ կար, չէ, կետ կար, որ դիմացից եկող հակառակորդի կողմից ցանկացած անձ եկող կարակարակի առանց զգուշացման։ Բայց նույն զինվորները, որոնք որ տվել են զինվորական երթում, այդ նույն հրամանատարները, որոնց որ գլխին քարոզ էին կարդում, այդ նույն զինվորների, ինչի համար են խախտել իրանց տված երթումը։ Այդ որ պարտականություն եք հարցանում, զինվորի պարտականություն, դիրք պահող զինվորի պարտականության մեջ չի լինում հակառակորդի ոտնձգությունը կասեցնել, ինչ ձև ուզում ես, բայց ոչ կզած, ոչ փախնելով։ Ու այսօր դրած եսի ինչեր են ասում, եսի ինչ հեքիաթներ են պատմում անվտանգության խորհրդի նիստը, ումա պետք է անվտանգության խորհրդի նիստը։ Ինչի համար է պետք է անվտանգության խորհրդի նիստը։ Այսօր թուրքի լեզու, բերան լեզու դնողը մասսայական այս գիտությունն է, այս ազգի մեջ որ ժող ջան են արդեն դարել, այս ժող ջանի մտածելակերպն է։ Կռապաշտությունը, որ կենթանի աստծուն ուրանալով պաշտում են անձին։ Ինչ իմանաս, միգուցե սա էլ հենց աստծու պատիժն է։ Այդ թասիբով սերունդը լրիվ գնաց զովեց, լրիվ կոտորվեց այդ թասիբով սերունդը։ Այն հին սերունդից արդեն 90%-ը 5000 դրամով ցանկացած բան կանեն արդեն։ Այն ծայրահեղ ասենք խոսքի վիճակի են հասել աղքատության մեջ։ Նին կռված տղեկից շատ քչերն են մնացել, որ մարդու արդար հիմքերի վրա միջև օրս կանգնած են։
կապանցին են, որ խոսում էր 4 պատերազմ եմ ասել, այդ 4 պատերազմ որտեղ է եղել, մի հատ առաջին Արցախյանն է եղել, մի հատ Քարորյան, մի հատ էլ բանը, ինչ են ասում, 44 օրյա պատերազմը, կաղը մեծ հայրենականին էլ ես մասնակցել, առաջի համաշխարհայինն էլ ես մասնակցել, ֆինական կռվին ես մասնակցել, այդ որ հեքիաթից, այդ որ ժանրից ես տեսել, ու մեկնաբանում է, որ ներկայիս ճիշտ են, բոլորը լրիվ ճիշտ են, մեր շեշտը պիտի դնենք մատաղ սերնդի վրա, Ադրբեջանը օգտվեց այդ առիթից և նա, մենք սենց ենք անում, չէ, մեր երեխաներին պետք չի քարոզել թշնամություն, նա հենց քարոզեց թշնամությունը ու այսօրվա դրությամբ ինքը քաղեց դրա արդյունքը, որովհետև այո թշնամին մնում է թշնամի, թշնամու հետ բարեկամություն չի կարելի անել։ Մի հարևան, որ պատրաստ է քեզ սպանի, քո ունեցվածքը վեկալի, քեզ մորթի նրա հետ չես կարա, նա այդ նույն լեզվով պիտի խոսաս։ Այս պատերազմում մենք դաժե մեր մեջ երթում ենք տվել, որ գերի էլ չենք վեկալելու։ Սաղ մնաս պիտի սատկացնես։ Նա հետ տվեցին, հետ գնաս նորից նույն թուրքն է։ Նորից զենքը վեկալելու է գալու քո վրա։ Սաղին էլ պիտի սատկացնեիր։ Հիմա դրել ենք հեքիաթներ ենք պատմում, այո, մեր շեշտը պետք է դնենք այս մատաղ սերնդի վրա, 12 տարեկան, 12-ից բարձր նախաբանակային տարիքի երեխեքի վրա պետք է հիմա դնենք։ Տղաներ, աղջիկներ, բոլորդ մարզվեք, բոլորդ ռազմական գիտելիք ձեռք բերեք։ Ձեր դպրոցներում հավատացեք, ձեզ բան չեն սովորացնում նամանավանդ ռազմագիտություն առարկայից։ Որդուց որտեղ ինչ-որ ժամանակին մի պաշտոնա սպա, որ ասենք խոսքի իրային ծառայությամբ այդ տրուսիկ մայկայա բաժանել ասենք, եկե հիմա պագոնները խփել վրեն երեխեքի ռազմագիտություն ասովորում, որ գոնե 1 ժամ, 1 օր մարտական հերթապահություն չի իրականացրել, 1 օր 1 ժամ էլ ասենք խոսքի ինչ-որ անձնակազմով չի զբաղվել, նա եղել է թուղթի եւ գրիչը։ Ինչ որ մեկի ծանոթի միջոցով տեղավորվում է դպրոցում փող է ստանում ռազմագիտություն է դասավանդում։ Եկել են բազմաթիվ ռազմագիտության ուսուցիչներ, բացարձակ ես ասում եմ, գիտություն։ Այս մեր մատաղ սերունդը բան չի իմանում։ Դրա համար ես ուրախ եմ, օր-օրի բացվող Հայաստանի Հանրապետության բոլոր տեղերում ռազմական գործից գիտակ տղեկ, նախկին սպաներ, ձեր ցավը տանեմ, ինչքան կարակ կռվով, դավով, ինչ ոնց ուզում ալնի, բացեք զինավաններ, բացեք ու կրթեք մեր մատաղ սերունդը, ու կքաղենք մի քանի տարի հետո այդ արդյունքը։ Այսօր մեր զինվորի ոգին, այս պարտությունից հետո փշրված է, այն զամպալիտ կոչեցվածները, որոնք որ պարտավոր են զինվորի բարոյա հոգեբանական վիճակի վրա ազդելու, բարձրացնելու նրա մարտունակությունը, ինչ են անում դրանց բան ու գործն ինչ է։ Ոնց է մեր զինվորը փախնում, մենք այդտեն զինվոր չենք ունեցել, մենք տեն զինվոր չենք տեսել, մենք տես բանակ չենք ունեցել։ Ինչի համար է այս ամեն ինչը, այս կլոնադարյան, պաշտում են մեկ են մի թեկնածուն, մեկ են մի թեկնածուն, մեկ են մի թեկնածուն, այո Հայաստանի Հանրապետության 4 նախագահներն էլ ունեն իրանց գործոնը, որ մեր պետությունն այս վիճակի մեջ է։ Մեկը թալանչիա, մեկը սուտասանա, մեկը խումարբազա, են մեկը մասոնա կամ եվրեյա, մենք ենք մեղավոր, ժողովուրդ, մենք ենք մեղավոր, մեր մեղավորությունն է, որ հայ ժողովուրդը հանդուրժում է նման արարածներին, հայ ժողովուրդը հանդուրժում է նման ձևը, նման բանաձևի հետ նստում է հաշտության։ Իմ սիրտը հոգին, իմ ընկերների սիրտը հոգին սարերի վրա էր, մեր սարերի վրա էր։ Մենք առանց մի կոպեկ ստանալու պետությունից, առանց մի գրոշ անգամ ստանալու մեր սեփական միջոցներով գնացել ենք դիրքեր ենք պահել։ Բոլոր ատանցիները մի կոպեկ անգամ գրոշ չեն ստացել։ Մեր հողնա, մերնա, ինչ տարբերություն, Սունիկնա, Վանաձորնա, Տավուշնա, այս կոմեկոմ, մերնա, մեր երկիրնա, մենք առանց մի կոպեկ փող ստանալու։ Իսկ մի հատ էլ գործող բանակի զինվորականները մի հատ էլ անուն են դնում։ Դու այ տղա, դու քո փողը հələ մի 2 րոպե, մի 2 օր ուշանան քեզ կոտորում ես։
1000 անգամ տեսել ենք ձեզ, որ 1000 անգամ ենք տեսել ձեր խոսելաձևը ձեր ազնագազմի հետ, որը զինվոր է, ասես դոշերը ասես բաց գալիս է, դու այդքան ռիսկ էլ չունես իրան ասես հələ քեզի կարգի բեր։ Թուրքի բանակում, թուրք իրա թուրք, հալո, կոչումով բարձրի մոտ նա սիգարետ անգամ չի ծխում։ Դրել ենք մեզ, ես իմ ինչի տեղ, էսա քաղում ենք արդյունքը, քաղում ենք, ինչ ցանել ենք էնել կհնձենք, իրարատող ազգը չի կարող ունենա հաղթանակներ, քանզի ես ազգը իրարատումը, իրար լավը չուզող ազգը չի կարող ունենա ապագա, քանի տենում ենք օր-օրի ես ապագայի վերջը։ Մենք մեր տնից տեղից կտրված, առանց մի կոպեկ աշխատելու, առանց մի կոպեկ ստանալու, զենքը վեկալած գնում ենք, ասենք, դիրք ենք պահում, մարդիկ կան, ասենք, խոսքից տեղ, միլիոններ են դիզում ինչի համար։ Ես էլ չեմ գնալու դիրքեր։ Իմ լիմիտն էլ պրծավ, ես իմ ընկերներին էլ եմ ասել, ոչ մեկը չեք գնալու դիրքեր։ Գիտեք ինչի համար, որովհետև ասենք, հələ վստահություն չկա։ Որ գա վրեդ, երկու փամփուշտ կրակես վրեն կողքիններդ ինչ կմտածեն, կարող մենք հրաման չենք կատարելու, մեր վրա թուրքն եկավ լավ գիտեն, մեզ ճանաչողներ, բրիգադի հրամանատարներ, գնդի հրամանատարներ, գումարտակի հրամանատար գիտեն, մեզ լավ գիտեն, մի հատ ոտնձգություն 10, մի հատ ուղարկեն 10 հատը կստանան, դրա համար էլ արգելափակեցին, այն մաքուր իսկական տղեկի մուտքերը դիրքեր, որովհետև գիտեն նրանք հրաման չեն ենթարկվի, այն հրամանը, որը նպաստում է թուրքի շահերին։ Այսօր գարանտիա չկա կողքինը, դու կարող ես մտնես կռվի մեջ, բա կողքինդ, կողքի դիրքը կարող է նորից հետ քաշի, մի հատ հետ նահանջ, սա ձեռ է տալիս, գնացինք։ Սա հայի մեղավորությունն է, հայ մարդն է մեղավոր սրանում, որ ազգովի մենք չենք պահանջում, պահանջատեր չենք, մենք մեր անտարբերությունն է մեզ տանելու այս վիճակի, մեր անտարբերությունը մեզ տանելու է կործանման, հասկացեք, կործանման։ Կարող էլ չլնենք անկախ Հայաստան, կարող ալնենք սովետական Ադրբեջան, տենում եք ռուսն ինչ անում, տենում եք ամերիկացին ինչ անում, եվրոպացին ինչ անում, բոլորը պահում են թուրքի շահերը։ Մենք մենակ ենք, հասկացեք, մեր ուժը, մեր սեփական ուժը մենք պիտի վրա դնենք։ Մեզ վրա պիտի դնենք, մեր սեփական ուժը մենք պիտի կիրառենք մեզ համար։ Ինչի համար օտարին լավ ծառայում ենք, մենք մեր սեփական երկրին չենք կարող ծառայենք։ Աշխարհում չկա տենց մի բան, ինչ հետաքրքիր գյուտելի, որ հայի մատը մեջ խառը չլի։ Մենք ունենալով այդքան պոտենցիալ գիտության ասպարեզում, կրթության ասպարեզում, սպորտի ասպարեզում, ռազմական ասպարեզում մենք մեր համար չենք կարող ծառայեցնենք այդ ռեսուրսները։ Գիտեք ինչի համար չեն ծառայում, որովհետև բոլորի նպատակը մեկն է՝ փող։ Փողը կտան կանենք, որ չեն տալիս ինչ անենք։ Փողը թող տան, տուն ենք պահում, ընտանիք ենք պահում։ Վաղը չեմ սովոր թուրքը եկավ, չի նայելու դու տուն ես պահելու, չի նայելու դու ընտանիք ես պահելու։ Ծապ տվողների են եկա դիվիզիան, որ հու դմ։ Քաղեցիք արդյունքը։ Գեցե Քոչարյանը ճիշտ է, քաղեցիք արդյունքը։ Սերժ Սարգսյանի նման նախագահ չկա, քաղեցիք արդյունքը։ Լևոնը հաղթանակած նախագահ էր, քաղեցիք արդյունքը։ Բոլորը հաղթանակած են, բայց պարտվածը դու ես հայ։ Դա համար քաղաքական գործի չպետք է զբաղվի քաղաքականությամբ։ Ես ասում եմ, մեր պետության դժբախտությունը, պետության անվտանգությունը պահողը դա զինված ուժերն են։ Զինված ուժերից, որոնք շատերը սկսեցին արդեն զինվորականը, երբ որ սկսեց ենթարկվել քաղաքականությանը, մտավ քաղաքականության մեջ, մտավ այդ քաղաքական կեղտոտ խաղերի մեջ եւ կատարում է ինչ որ քաղաքական խամաճիկի, ասենք, թելադրանքը, զինվորականը, սպան, դե պասեմ սպայի մասնագիտությունը աշխարհում միակ մասնագիտությունն է, որ ասում է պատիվ ունեմ։
Իսկ այսօր պատվից շատերը չեն հասկանում։ Փափուկ կռեսլոներին նստած նա պենտագոնում մեր։ Ինձ բոլոր լսողները ունեք տղա երեխեք, ունեք աղջիկ երեխեք 12-ից բարձր։ Բոլորին ուղարկեք ռազմական գործ սովորելու։ Մի քանի տարի հետո արդյունքում կտեսնենք մեր երազած Հայաստանը, մեր երազած բանակը կտեսնենք։ Ջանք ու եռան չենք խնայել, բոլորին սովորացնելու ենք, անկախ նրանից ինչքան էլ ուզենան խոչընդոտեն իրանց թուղթ ու գրիչով եւ այլն։ Հայը պետքա տիրապետի ռազմական գործին։ Իզուր չեն ասել մեր մեծն մտածողները։ Հայ, քո փրկությունը զենքի մեջ է։ Իսկ եթե դու այդ նույն զենքը չես կարող կիրառես, չես կարող օգտագործես, ինչի մասին է խոսքը։ Սաղ մտածում են այսօր, թողենք գնանք, դե էսի երգիր, էսի պետություն, զզվանք բան, թողենք գնանք։ Ում խոսցնում ես հետ ասում, թողենք գնանք ստուց։ Լավ, թողեք գնացեք, բա էսի, էս ավետյաց երկիրը։ Ում ենք թողում, ում։ Եթե մի մարդ չի կարող ասենք խո տեր լինի իր երկրին, նա ոնց է տեր լինելու ասենք այն օտարության մեջ իր երեխային, իր կնոջը, որ կան կնգանել ձեռից տանեն, այնի ոնց է տերը լինելու, եթե իր երկրին չի կարող տեր լինի։ Թուրքը ձեռները ջեբը դրած, ես եղել եմ այդ դիրքերում, ես լավ գիտեմ, այնտեղ անհնարին էր գար հասնել այնտեղ։ Գալիս ասում է դավայ։ Մի հատ էլ նկարում է մեր ռազմական տեխնիկան ասենք խոսքի։ Հիմա մի հատ զինվոր եթե կրակեր դրանց վրա կտանեք կդատեք։ Այդ ռազմական տեխնիկան թողելու համար դատ չի հասնում։ Այդ նույն հրամանատարներին դատ չի հասնում։ Ինչի է զինվորը այսօր դրությամբ խախտում իր երթումը։ Երթվում եմ ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությունը։ Ինչի է խախտում էտի։ Այդ դիտորդի պատրականություններ հարցնող բաստրաստիստան սպաներին, սպա կոչեցյալներին նորից եմ ասում։ Խիչ եք ասում, բայց շանվորդիկ դուք պարտավորներ ասենք խոսքի հակառակորդիդ վրա կրակեիր։ Անկախ նրանից հրաման տվողնովա։ Դու տվյալ դիրքում ճիշտ էր լինելու։ Քո պետության տարածքը ոտնձգությունը ինքը պետք է պատասխաներ զենքի ուժով։ Ու դու ճիշտ էր լրիվ օրենքով։ Տղեկ, զինվորներ, ամեն հրաման չի, որ կարելի է կատարել։ Կա խղճի հրամանը։ Ամոթ ամես, սա խայտառակությունը, շատերը կարան համակերպեն ես խայտառակության հետ, շատերը կարան ապրելակերպի հետ համակերպվեն, բայց սա ապրել չի, սա գոյատևել է, սա քաշ տալ չնչին գոյությունը, առանց հայրենիքում ես պետք, թուրքի ծաղրու ծանակի տակ ապրելը ում է պետք, ինչի է պետք էտի, նորից եմ ասում, իրար ատող ազգը, իրար հայհոյող ազգը չի ունենալու ոչ լավ երկիր, ոչ լավ ապագա, ոչ լավ բանակ, ոչ էլ տենց առաջընթացներ, քանզի մենք սովոր ենք իրար կոկորդ կրծել։ Ազգից վերածվել ենք ամբոխ, բառից բուն իմաստով ամբոխ, ոնց քշում են տենց էլ քշվում ենք, դե քշվեք իշքան կարակ, վերջը քաղելու եք, վերջը երևալու է։ Դավաճանը, ես մեկը սենց հեն, մեկը նենց հեն, մեկը նենց հա, 4 նախագահներն էլ դավաճաններ, 4-ի մեջ էլ գործողությունները կա։ Էնի երբ որ կրիմինալը մցրեց, էնի երբ որ սկսեց թալանը, են մեկը երբ որ սկսեց կրիմինալ թալանը,
Ծանոթ խնամի բարեկամ էս մեկն էլ եկավ սրբի տեսքով սենս չի դարավ երկրի թակավոր հեծանիվով էր գնում գործի հիմա էլ արդեն կալոնան չես կարամ հաշվես ճոխ կյանքը լավ է ապագա կա իհարկե կա բայց նայած ում համար ձեր համար իհարկե կա այնքան միլիոններ եք դիզել բոլոր Պահեստազորում գտնվող սպաներին բոլոր ներկա սպաներին մաքուր սպաներին մասին է խոսքս մաքուր սպաների մասին է խոսքս ուշքի արեք տղեկ պետք է համախմբվել մի բան մտածել մի բան անել շուն գել ինչ ուզում ալնի այս իշխանությանը պետք է ստիպել որ մենք մեր գործոնն ունենանք մեր ազգի փրկության մեջ մեր երկրի փրկության մեջ կա կանոնավոր բանակ եւ այլն հազար անգամ հազար տեղ մարտական հերթապահության եմ հազար անգամ հազար տեղ նատացիա եմ կարդացել զինվորի գլխի որ գիշերը մի քնի տղա հետևդ նայի մի լիքը ժողովուրդ է գնացեք հələ սահմանամերձ շրջաններում հարցրեք այդտեղ ապրող մարդը 18 տարեկան արդեն զինվորի վրա չի վստահում Զինվորին կարելի է վստահել, որովհետև դա թասիբով տղեկ է, սա ուղղակի կատարում են հրաման, ես իմում հրամանը։ Այդ բանակը դառավ ելակի ջեմ։ Երկաթե բռունցք են ամուր բռունցքը դառավ ջեմ, աղաց, սաղ աղացին թափեցին։ Ինչևիցե ես չեմ ուզում շատ երկար բարակ խոսամ իմ ընկերների հարցերին երևի թե պատասխանեցի, որովհետև իրոք տղեկ աշխատեք շատ հարցեր մի տվեք, շատ մի զանգեք, ներվային սիստեմը լրիվ խանգարված է։ Այս ամեն ինչի մեջ է լրիվ ասենք սեն խանգարված վիճակ է։ Ինչքանով հնարավոր է ես պատասխանեցի ձեր հարցերին։ Լավ մնացեք, միավորվեք։ Բռունց գդարեք, մատերով հատիկ ջարդելու են ձեզ։ Թուրքի հետ մի փնտրեք լավ կյանքի, չկա տենց բան։ Առաջներում են կռվող գեներալներն էլ են, չէ, լեգենդներ են, կենթանի լեգենդներ են։ Այն ժամանակ քասիբ էին, հասկացեք, կորցնելու բան չունեն։ Իսկ հիմա ամեն մեկը տես քանի միլիոն ունի դիզած, այ հիմա կորցնելու բան կունեն։ Ոնց շվցնեն նենց էլ շվալը։ Այն առաջվա ձեր իմացած գեներալից բան չի մնացել։ Դառը հիմա կա կոմերսանտ։ Էսի կա, մնացածը հարթ է։ Լավ մնացեք։ Աստված մեզ պահապան։ Չնայած Աստված էլ տենում է, որ դու քեզ չես կարող պահեսել, ուր մնաց ինքը պահի։ Հաջողություն եմ մաղթում բոլորիդ։